Ազեշ ջան, մենք հացը թխում ենք։ Մենք խանութի հացից չենք օգտվում։ Մեր ցորենի հացն է, ալուրը, աղում ենք, ջաղաց ենք տանում, աղում բերում, խմորը անում, հացը թխում, ահա, դες վառապացույց։ Վրա եք հասել, լավ եք արել։ Հիմա ես հացը կհանեմ, դուք տեսեք։ Այդ ինչ հաց է։ Սա լավ հասցրեցիք, որովհետև արդեն կարող է վերջացնեի։ Ահա, նկարեք։ Էս իմ թխած սիրուն հացերը։ Վերջը մե դες մի հատ հաց տեմ հյուրասիրի տանեք։ Սա ամենալավ հացն է։ Առողջարար, սննդալի, մաքուր։ Իմ ձեռքի աշխատանքը, Ազիզ ջան։ Մեծ հաճույքով են ուտում։ Մենք խանութի հացը որ առնում ենք, չեն ուտում։ Ասում են, դա թամով չի։ Մի 5 տարի առաջ, ամենաշատը երևի, բոլորը ստեղ էին թխում, մեր փռը, այս փռը մեր 20 տարվա պատմությունն է։ Էս սաղ թաղի հացը ստեղ ա թխվել։ Էս հարևանը թորոն ուներ, այդքան տվեց, թոնորը գիտեք, թոնիրը գլխի վրա որ կախվում են։ Ու սկսվեց ստեղ։ Էս ամուսինս ա սարքել, մենք էլ ստեղ բոլորս, էս հարսներով, կեսուրով վաքվում էինք, էս ճմբուրն էլ էինք սարքում ուտում։ Ոչխարի պանիրն էլ են վաղտ կար բերում էին, հիմա ոչխար շատ քչերն են պահում, մենք նոր ենք առել, նոր ունենք։ Մյուս ռեյսին խոստանում եմ, դուք ոչխարի պանիր ուտեք։ Լավ հաց թխելու համար ամենաառաջինը լավ վառելիք ա պետք է, լավ հունցիլ ա պետք է։ Լավ ալուր։ Ռեցեպտը տոչնի, բռնացնես աղը, ջուրը, ալուրը, նորմալ անես, խմորդ նորմալ կլի։ Իմ ռեցեպտը մի բուռ աղն ա, մի սենց փոքր բաժակով կոֆեի դրոժն ա, 3-4 լիտրի չափ ջուրն ա, մի 3 մաղել ալուրն ա։ Աստված գիտես ինչ ասում, Ազիզ ջան, ասում, ով քեզ կտա քացով, դու նրան տուր հացով։ Այսինքն, նրա քացին դու մի ընդունի հարված, դու հաց տուր իրան, ինքը կփոշմանի իր արածի համար։ Հացը սրբություն ա, ոնց կարաս չտաս, մարդ անցնում ա, հոտը քիթ տանգ է, կամ, չգիտեմ, չհյուրասիրես, ոնց Ռաուդվանի մարդա դուրս եկե, ճամփոտ մարդա։ Ոնց կարաս հաց չհյուրասիրես։ Սրանով խորոված ենք անում։ Միսը շարում ենք, կրակը վառում ենք, անց ա գնում, մնում ա կրակը։ Հիմա մեր թաղը մի հատ էլ փուռ կես վերևը, այնտեղ որ վառում ա, էլի հավաքվում են։ Այնտեղ էլ են հավաք կան։ Թխողներ կան, բայց չի ասի շատ, էլի շատ տոկոսը, շատ քիչ տոկոսն են թխում։ Հիմա գազեր եմ, պեչկեր եմ, մենտոկի պեչկեր եմ, գազի մեջին, գազի դուխովկեր կամ։ Դա ես հաց չեմ համարում։ Ես հացը պետք է ծխի հոտ գա, հացի ծխի հոտ գա, հացի գա։ Հոտը տարած մի որ հաց ա թխում։ Փռի հացի հոտը չէ գա։ Չէ, ես չզարգացա։ Ոչ թե չզարգացա, չհարմարվեցի, Ազիզ ջան։ Հացը պետք է թխես փռի մեջ, հացը պետք է թխես թոնրի մեջ, նրա հոտը, համը, անցորդն էլ զգա, որ հոտին ձեր նման գա։ Այն վաղ հետ ա մնաց, հիմի զարգացել են, հիմի կարաս բան բասես։ Ընդ որ բան բասում էլ էիր, բան բասանքի տակից կարա ես դուրս գաս։ Բայց հիմի կդառնա պատերազմ, արին։ Գիտես ինչ կանեն գլուխդ, կծխեն քեզ։ Կոֆեն խմում ենք, մի հատ է բաժակ նայող կա, կանչում ենք, բաժակները շուռ ենք տալի, սուտի մուտի բաներ ա խոսում ենք և ես լավ ենք զգում։ Գործ չունեմ ես բան բասանքի հետ։ Ես ոչ մի հարևանի տուն չեմ գնում, որովհետև իմ տան գործը այնքան շատ, Ազիզ ջան, ես კი կարելի ասել քիթս չեմ կարամ սրբեմ, ու թե մնաց հարևանի տանը նստեմ։ Նստեմ ինչ անեմ։ Ասա ինչ անեմ։ Իմ տան գործը կանեմ։ Ասեմ Եվրոպան։ Դե մի նեն չի որ չտեն զարգանա, խավարի մեջ պետք ա մնան։ Հո մտավոր հետամնացներ չենք, պետք է ջահելությունը զարգանա։ Հետո հիմիկվա երիտասարդությունն, Ազիզ ջան, քաղաքի հետ շփումը շատ-շատ ա։ Ես վերցնեմ իմ ընտանիքին։ Իմ երեխեքը բոլորը քաղաք են գնում։ Մեծը գնում էր ֆուտբոլի, նկարչականի, 14 տարեկան ա։ Էս մեկը գնում էր MMA-ի սպորտով էր զբաղվում։ Էս հիմիկվանից, էս տարիքից սրանք որ քաղաքի հետ շփվում են, արդեն չես ուղեղները զարգանում ա։ Մեր թվերը մեզ կթողային առանց ծնողի գնայինք Ստեփանավան, մեր ռայոնն էր, չեն թողա։ Ես ուսանող էի, ինձ հետևում էին, թե ես ուր գնացի, ինչ արեցի իմ ծնողները։ Դասի գնացի, դասից դուրս եկա, հələ 1:30-ի ավտոբուսին տանը չլեի։ Այդ որտեղ էիր։ Իսկ հիմիկ ազատությունը։ Ես հեռախոս չունեմ մտավու, չեմ էլ ուզում, որովհետև այդ հեռախոսը բոլորին դեբլացրեց, Ազիզ ջան։ Լավ բաներ եկա, բայց երեխեքը вообще դեբլացան։ Սա թիվ չի, սա դար չի, սա չեմ հասկանում, սա էս ինչ ա։ Էս ինչ ա, գցել են երեխանց մեջը։ Ազիշ ջան, հիմիկվա ջահելները սիրում են իրենք քրուրոյին, ազատ, բայց քեզ ասեմ, ես հիմիկվա ջահելների շատ եմ հավանում, ասա ինչի համար, կպատասխանեմ քեզ։ Ինչի համար։ Նախ ամենաառաջինը, շատ խելացի են։ Իրանց ոչ մի անգամ իրանց եսը չեն զիջի ուրիշին, իրանց դիրքը, իրանց դիրքը մեն մեր թվերը, Ազիշ ջան, մենք կիսուրը, կեսրարը, տեքրը, վախում ենք։ Ոչ թե վախում ենք, հարգանք կա, երևի հարգանքի մեծ նշանը դա էր, հարգանքն էր դա։ Բայց հիմի չէ, ցավդ տանեմ, հիմի հարսը գործից գալիս է, ինքը ոնց ուզի, կուզի գործ կանի, կուզի չի անի, մեր տան հարսը սոր ես եմ։ Հավատում ես ինձ։ Իմ տղան էլ ա շատ ուշ ամուսնացավ, 27 տարեկանում։ Էդ է ստիպելով։ Ես արդեն հա շատ հարցեր դրի առաջը, ասի պիտի ամուսնանաս։ Դու մի տղա ես, որ չամուսնանաս, բա մենք ինչ անենք։ Բա մեզ ով պիտի պահի, փեսեք, հա։ Փեսը մեզ կպահի, չի պահի։ Կպահի, բայց ոնց կպահի, կպահի։ Ողորմածիկ տատս ասում էր, փեսի պահած, փշի շվակ։ Գնանք թրիկ թափենք, գնանք խոզ պահենք, հավ պահենք, բա չէ որ եկամուտը դրանից ա գալի։ Խոզ ես պահում, միսն ես ուտում, հավ ես պահում, ձուն ես ուտում, կով ես պահում, կաթը, մածունը, սմետանը, պանիրն ես ուտում։ Դե մի պահի, սաղ առ, որտեղից ես առնի։ Աշխատանք չկա, բան չկա, որնի ես առնի։ Այսօր իմ տղեն հրե Ծաղկաձոր, Ազիզ ջան, ինչ գործ ունի Ծաղկաձոր իմ տղեն։ Իմ հարսը խի պտի ամսովը սպասի, որ իր ամուսինը գա։ Հա հալա հեռախոսները կա, ջանդամ գոնե, այդ ալոն կա, նկարով տենում են իրար, կարոտում են իրար։ Խի պտի կարոտեն։ Խի պտի իմ ու իմ մարդի նման իրար չուտեն, իրար կողքին են։ Հիմի են իրանք ընտրում են հեռախոսով, ընտրում են, ուզում են ծնողնով ա, 3 օր ետը բաժանվում են։ Մեր մեծերը խո հիմար չէին, որ ասում են օխտը պորտը պետք ա քննես, իմանաս, ինչ տոհմից ես ստանամ, ինչ ցեղից ես ստանամ, որ նոր ամուսնանան։ Պապ ասում է, ես չարի։ Պապը սխալ արել էլի։ Հենց պապ լտիկացինը քարով ա տվել։ Որ չի արի։ Սիրում եք հեռուստատեսությամբ երևալ։ Այո, ինչի՞ չերևամ, եթե գործ ունի, ականեկիմ խի չերևամ։ Բաշարաջի եմ խի չերևամ։ Էսա ոչխարներից հետ ետեք ինձ նկարի։ Ոչխար էլ ունեմ, անասուն էլ ունեմ։ Ես սիրում եմ անասունն, հաստախիլն, աշխատելը նամանավանդ, աշխատելը։ Ես այդ կարտոշկի սեզոնին պարտադիր գնում եմ հավաքելու հարևան գյուղերը, գնում եմ ամիսներով, ամիս մի, ամիս երկու, ամիս ինչքան կտևա, հավաքում եմ, ջոգում եմ, իհարկե վարձատրում են մարդիկ։ Շատ գեշ է։ Սա օրը կռվում ենք, Ազիզ ջան։ Ինքը շատ հանգիստ բնավորություն ունի, ես վռասկոտ եմ։ Վռասկոտ չեմ, ուզում եմ անեմ, ունենանք, ստեղծենք, ումից ուզենք հաց։ Մեզ ով կտա մի կտոր հաց, Ազիզ ջան, որ չաշխատենք, չստեղծենք։ Տղես քաղաք աշխատում, հարսը կարի ֆաբրիկան աշխատում, բա ես էլ անասուն չպահեմ, երեք հատ տղա երեխա ենք պահում, ո՞նց պահեմ։ Սուզո, բանի, սանամինսե խմորը բերի։ Էսա եղանակը թքած ա, փետով ա ինձ դուսանը, որ գնամ ուրիշ տեղ գործ անելը։ Բա, կնգա երես ինձ հետ մի մտիկ։ Սրանք, պահ, պահ, պահ։ Էլ բեթարից ազատ անի։ Ասում եմ, բաներ էլ ավելի։ Բա չէ, ուրեմն այդքան շոստրի չէ, մի տղա դեռս գցեի։ Մենք դպրոցում 10 տարի իրար հետ ենք դպրոց գնացի, Ազիզ ջան։ Սիրահարվել ենք 5 տարի ու ամուսնացել։ Այ ոչ ալներ այդ օրը։ Մի ասի տենց բաներ։ Մի ասի, որ այդ կծի ծաղր են, կասեմ փոշման են ես։ Մեջը կոպեկ ենք դնում, սենց կլոր հաց, հա։ Կոպեկը դնում ենք մեջը, այդ խմորից ենք սարքում ու խորիզ ենք սարքում, խորիզը գիտես, կիմանաք։ Դա դնում ենք մեջը, կոպեկն էլ հետ։ Ու դա որ տարին պտի մենք փակենք, բերում ենք, դնում ենք սեղանին, տան բոլոր անդամներով հավաքվում ենք, ու այդ բաժանում ենք, քանի հոգի ենք, այդքան մասի։ Հիմա թե կոպեկը ում կընկնի, ուրեմն այդ տարվա հաջողությունը այդ մեկինն ա, ում կընկնի։ Անցած տարի չէինք սարքել, որովհետև իմ հարսը ասավ, դա ավել բաներ ա, չուզեց, ես վիրավորվեցի ճիշտ ասած, բայց այս տարի ես կարեմ, չեմ վիրավորվի, իմ ասածը կարեմ։